Քերսոնի մարզում գտնվող Կախովկայի հիդրոէլեկտրակայանը փլուզվել է, վնասվել է ամբարտակի վերին մասը։ Այդ պատճառով ջրամբարից ջուրը սկսել է անկառավարելի հոսել, մարդկանց տարհանում են։ Իշխանությունները այդ տարածքում այս պահին իրականացնում են աշխատանքներ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը դիտարկում է քաղաքացիներին մոբիլիզացիայի կոչի մասին SMS հաղորդագրությունների միջոցով իրազեկելու հնարավորությունը։ Համապատասխան բանաձևի նախագիծը հրապարակվել է հունիսի 5-ին կարգավորող իրավական ակտերի նախագծի դաշնային պորտալում։ Զանգահարման ծանոթությունները առաջարկվում է տեղադրել հարկ վճարողի անձնական հաշվում և լրացուցիչ ուղարկել SMS հաղորդագրության բաժանորդների համարին։ Ենթադրվում է, որ այս նորությունները կօպտիմալացնեն տեղեկացման ընթացակարգը։ Ռուսաստանի և Չինաստանի զինված ուժերը 6-րդ համատեղոթային բարեկությունն են անցկացրել ճապոնական և արևելաչինական ծովերի օդային տարածքում։ Այդ մասին հայտնել է Չինաստանի պաշտպանության նախարարությունը։